Այնքան է խորացել Ռուսաստան-Ադրբեջան հակամարտությունը, որ պաշտոնական Մոսկվան կոչ է անում Բաքվին պետությունների հարաբերությունները վերադարձնել ռազմավարական մակարդակի։ Желающие испортить двусторонние отношения. Հարաբերությունները փչացնել ցանկացողները պետք է պրովոկացիոն քայլերից հեռու մնան։ Այդ քայլերը ծանր հետևանքներ են հասցնում միջպետական հարաբերություններին։ Наносят серьезный ущерб межгосударственным отношениям. Մենք կոչ ենք անում ադրբեջանական կողմին քայլեր ձեռնարկել պետությունների հարաբերությունները ռազմավարական դաշինքի մակարդակի վերադարձնելու համար, ինչպես ամրագրված է պաշտոնական փաստաթղթերում։ Государственных отношений, который сформулирован в официальных документах. Մոսկվան խնդրել է Բաքվին թույլ տալ ռուս դիվանագետներին տեսակցել 4 ամսով կալանավորված լրագրողներին։ Սակայն ադրբեջանական կողմը մերժել է։ Անհասկանալի է Զախարովայի համար այն, որ տարիներով առանց խնդիրներ առաջացնելու աշխատած լրագրողներին Ադրբեջանը անսպասելի ճաղերի հետևն է գցում։ Спутник Азербайджан. С какой-либо стороны Նրանց ոչինչ չի ներկայացվել ոչ իրենց աշխատանքի ձևի, ոչ էլ նյութերի բովանդակության վերաբերյալ։ Տարօրինակ կլիներ նյութերի վերաբերյալ պահանջներ ներկայացնել, որովհետև սխալներ չեն եղել։ какие-то ошибки, но не было такого. Նրանք առանց խնդիրներ առաջացնելու աշխատել են, եղել եւ մնում են լրագրողներ, որոնք հետևում են մասնագիտական էթիկային եւ իհարկե ընդունող երկրի օրենքներին։ И безусловно законов страны пребывания. Զախարովան ակնարկում է, որ դրսի ուժերն են բարեկամ Ադրբեջանին հրահրում այս քայլին։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը Ուկրաինային է մեղադրում Մոսկվայի եւ Բաքվի հարաբերությունները սրելու համար։ Украина сейчас будет делать все возможное, чтобы поддержать. Ուկրաինան ամեն ինչ կանի կրակին յուղ լցնելու, սադրելու համար, որպեսզի ադրբեջանական կողմը շարունակի հուզական գործողությունները։ Ուկրաինական կողմի պահվածքը կանխատեսելի է։ Ռուսաստանը տեսել է իր քաղաքացիների մասնակցությամբ ստորացուցիչ կադրերը, որոնք երեքշաբթի տարածել են ադրբեջանական լրատվամիջոցները։ Ադրբեջանը Ռուսաստանի, Դաշնությունը Ադրբեջանի քաղաքացիներին է նվաստացնում։ Բաքվում դաժանորեն ծեծել են երեքշաբթի ձերբակալված Ռուսաստանի 8 քաղաքացու։ Ակնհայտ են նրանց դեմքի կապտուկները։ Իրանից Ադրբեջան թմրանյութեր տեղափոխելու կիբերխարդախության համար մեղադրվող ռուս երիտասարդները 4 ամսով կալանավորվել են։ Նրանց մասնակցությամբ էին ադրբեջանական լրատվամիջոցները 3 ստորացուցիչ կադրեր հրապարակել։ Թե ինչպես են իրավապահները տղամարդկանց ստիպում կիսանստած դիրքով քայլել, պառկեցնում են ասֆալտին ու ձեռքերը ոլորելով նստեցնում մեքենա։ Այս կադրերը հրապարակելուց շատ չանցած ռուսական լրատվամիջոցները տարածեցին հայրենի մազկի շոուի կադրերը։ Դաշնության հատուկ ջոկատայինները ձերբակալել են Եկատերինբուրգում ադրբեջանական համայնքի ղեկավար բիզնեսմեն Շահին Շիկլինսկիին։ Բաքու Պլազա առևտրի կենտրոնի մոտ ռուս հատուկ ջոկատայինները կոտրել են նրա շարժի մեջ գտնվող մեքենայի ապակիները։ Ադրբեջանցի տղամարդուն դուրս բերել մեքենայից, փռել ասֆալտին ու բերման ենթարկել։ Ժամեր հետո ռուսական լրատվամիջոցները գրեցին, որ ադրբեջանցի միլիոնատիրոջը հարցաքննել են որպես վկա ու ազատ արձակել։ Դաշնության անվտանգության ծառայության աշխատողները երեքշաբթի մտել են նաև Եկատերինբուրգում ուրիշ ազդեցիկ ադրբեջանցիների տներ, նրանց գետնին պառկեցնելով տարել։ Հիստերիա է ռուսական ռեյդը առաջացրել Բաքվում։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հայտնում է, որ Ռուսաստանում տուժած իրենց քաղաքացիների մի մասը վերադարձել է հայրենիք։ Դաշնությունը 13-ամյա մի տղայի է ընտանիքի անդամների հետ արտաքսել Ադրբեջան, այն բանից հետո, երբ դեռահաս ընկերների հետ ռուս տղայի է ծեծել։ Նաև մշակութային հողի վրա են սրվել ռուս-ադրբեջանական հարաբերությունները։ Ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ իրենց երկրում աստիճանաբար փակվելու են ռուսական բոլոր դպրոցները։ Ադրբեջան մեկնել ցանկացող ռուսներին Դաշնությունը հորդորում է ծանրութեթև անել, հաշվի առնել այս պահի իրավիճակը։ Գայանե Մովսիսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։